Անհրաժեշտ է հոգտանել, որ Կովկասը մրցակցության դաշտ չդառնա արտատարած աշրջանային երկրների համար եւ այստեղի հարցերը լուծվեն առանց կողմնակի միջամտության։ Այս մասին Իրանի նախագահ Էբրահիմ Ռայիսին ասել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին հեռախոսազրույցի ընթացքում։ Հայտնում է Իրանի ղեկավարի պաշտոնական կայքը։ Ռայիսին նաեւ կարևոր է համարել Թեհրանում 3+3 ձևաչափով կայացած հանդիպումը, որպես տարածաշրջանային համագործակցության ամրապնդման կառուցողական քայլ։ Հայկական կողմի տարածած պաշտոնական հաղորդագրության տեքստում այս ամենի մասին խոսք չկա, նշված է միայն, որ քննարկվել են տարածաշրջանային զարգացումները։